Գործադիրը 2.2 միլիարդ դրամ է հատկացրել 8 մարզի 20 համայնքի սուբվենցիոն 26 ծրագրի ֆինանսավորման համար։ Սուբվենցիոն ծրագրերի համար այս տարի տրամադրվել է 12.3 միլիարդ դրամ։ Նախատեսվում է ներդնել անապահովության գնահատման նոր համակարգ, նախագիծը ներկայացրել է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարը, նշել։ Առաջարկվում է ընտանեկան նպաստների փոխարեն ներդնել անապահովության նպաստ և սահմանել, որ դրա իրավունք ունի այն ընտանիքը, որի ամսական եկամուտը ցածր է անապահովության սահմանային շեմից, որն էլ ամեն տարի կորոշվի նվազագույն պարենային զամբյուղի արժեքի կամ ծայրահեղ աղքատության շեմի հետ համեմատ։ Մկրչյանը մանրամասնել է, մարդը կստանա անապահովության նպաստի իրավունք, եթե եկամուտները պակաս լինեն նվազագույն պարենային զամբյուղի համեմատ սահմանված շեմից։ Եթե աշխատունակ, բայց չաշխատող մարդը դիմում է նպաստի, մենք դա միաժամանակ, բայց նախ դիտարկում ենք որպես աշխատանք փնտրելու հայտ և նրան առաջարկում ենք աշխատանք։ Իսկ եթե այդ աշխատանքի մեր առաջարկը մերժվում է, ապա դա մենք կարողանում ենք դիտարկել իբրև նպաստի մերժման հիմք։ Նոր համակարգով կսահմանվեն նաև աղքատության խորացումը կանխարգելող գործիքներ, կկիրառվի նպաստի դադարեցման սանկցիային ընտանիքների նկատմամբ, որոնք պարտադիր հանրակրթության տարիքի երեխաներին կզրկեն կրթության իրավունքից։ Սանկցիա կկիրառվի նաև այն դեպքում, երբ ընտանիքն իր անշարժ գույքը կգրավադրի։ Ներդրվող նոր համակարգի մասին վարչապետն ընդգծել է, նախ կհաշվարկվեն ընտանիքի անդամների եկամուտները, ապա կգնահատվի նրանց անապահովության մակարդակը։ Աղքատությունը հաղթահարում են աշխատանքով, և մենք չենք պատրաստվում կոմֆորտ ստեղծել այն մեր սիրելի քաղաքացիների համար, ովքեր որոշել են, որ իրենք պետքա տենց աղքատ լինեն և շահունակեն մնալ։ Ոչ, մենք նրանց պետքա խրախուսենք, աջակցենք, պետք եղած տեղներ ճնշում գործադրենք, որ նրանք քայլ ձեռնարկեն իրենց աղքատությունը հաղթահարելու համար։ Աշխատունակ, բայց չաշխատող մարդկանց թիվը, որ հնարավոր է ակտիվացնել, մոտ 30,000 է։ Նախարար Մկրչյանի խոսքով, մինչև 2021-ի միասնական սոցիալական ծառայության ստեղծումը համակարգում եղել է 93,000 անապահով ընտանիք, 2024-ի հունիսի տվյալով 65,000 է։ Նոր համակարգը կգործարկվի մարզերից մեկում 1-2 ամիս ժամկետով, կարվի մոնիտորինգ, ապա կտարածվի բոլոր մարզերում։ Կանխիկ թե քարտով այս հարցի պատասխանում, եթե նախկինում գերիշխողը քեշներ, այս տարվա հունվար մարտին պատկերը փոխվել է, անկանխիկ գործարքները գերազանցել են կանխիկացումներին։ Հայաստանյան բանկերի քարտերով մեր երկրի տարածքում առաջին երամսյակում 1 տրիլիոն 408 միլիարդ դրամի գործարք է իրականացվել, քանակը 96.182.267 հատ։ Գործարքներից ավելի մեջ կանխիկացումը 47.7% է, մնացած 52.3%-ը ապրանքների և ծառայությունների, կոմունալների, պետբյուջեի վճարումների, անգամապահով հավաքրության և քարտից քարտ փոխանցումների համար է օգտագործվել։ Օրինակ 2021-ի առաջին երամսյակում կանխիկացումները 69.4% էին, 2022-ի նույն ժամանակահատվածում 65.6%, նախորդ տարվա հունվար մարտին 52.6%։ Նաև պոստերմինալների քանակն է յուրաքանչյուր երամսյակ էականորեն ավելանում, վերջին տվյալով Հայաստանում դրանց թիվը 81,000-ից ավելի է։ Այսինքն, անկանխիկ գործարքի հնարավորությունները շատանում են, արձանագրում են մասնագետները։ 82 միլիարդ 895 միլիոն դրամի քարտային գործարքների 28.4%-ն է կանխիկացմանը վերաբերում, իսկ հայկական քարտերով արտասահմանում իրականացված գործարքների ծավալը 185 միլիարդ 608 միլիոն դրամ է եղել հունվար-մարտին, որից կանխիկացումը 8.3%-ը։ Փոխանակման կետ, բանկ, ապահովագրական ընկերություն, ֆինանսական շուկայի բոլոր խաղացողների թույլ տված խախտումների ու դրանց համար կիրառվող պատժամիջոցների մասին կենտրոնական բանկն այսուհետև ավելի շատ ինֆորմացիա է հրապարակելու։ Խոստանում են սպառողին հասկանալի տերմիններով նկարագրել արձանագրված դեպքը, նաև իրենց կայացրած որոշումը, տուգանել են, թե լիցենզիայից են զրկել և երբ է վերացվել խնդիրը։ Եթե ասենք, որ սա պայմանավորված է բանկերի կողմից ներկայում շատ ավելի ռիսկային գործունեություն իրականացնելով, ոչ, այդպես չէ։ Ընդհակառակը ֆինանսական կազմակերպությունների և հատկապես բանկերի կողմից վերջին տարիներին ներքին ռիսկերի կառավարման համակարգերի էական կատարելագործումներ են տեղի ունեցել և բնականաբար հենց այդ կատարելագործումների ֆոնին շատ ավելի տրամաբանական է, որ մենք ունենանք թափանցիկության հերթական նոր մակարդակը։ Բնակչության համար սա իրենց գումարները կառավարող, փողի հետ աշխատող կառույցների հետ շփումների հարցում լրացուցիչ լծակ է, որ կողմնորոշվեն, ում ծառայություններից օգտվեն։ Ֆինանսական օղակի ներկայացուցիչների համար սա յուրօրինակ զսպաշապիկ է, քանի որ համբավի ու հեղինակության ռիսկը հաճախ շատ ավելի թանկ է արժենում, քան մեծ տուգանքը։
Լոնդոնի բորսայում Brent ապրանքանիշի սեպտեմբերի մատակարարումների ֆյուչերսների գինը նախորդ օրվա բորսաների փակման պահի ցուցանիշի համեմատ աճել է 0.3%-ով, կազմելով բարելի դիմաց $85.39. Նյու Յորքի ապրանքային բորսայում WTI տեսակի նավթի օգոստոսի մատակարարումների ֆյուչերսային գինը նախորդ օրվա բորսաների փակման պահի ցուցանիշի համեմատ բարձրացել է 0.3%-ով, կազմելով բարելի դիմաց $82.40. Ոսկու միջազգային գինը նվազել է 0.2%-ով և մեկունցիայի դիմաց հասել $377.7. Բիտքոյնի արժեքը վերջին մեկ օրվա դրությամբ աճել է 1.8%-ով և կազմել մեկ հատի համար $58.785. Հայաստանի կենտրոնական բանկը տեղեկացրել է, որ հուլիսի 11-ի տվյալով ամերիկյան դոլարը միջին արժեցել է 388.45 դրամ։ Եվրոպական արժույթի գինը կազմել է 421.47 դրամ։ Ռուսական ռուբլու արժեքը սահմանվել է 4.42 դրամ։